Կառավարության 2020 թվականի մայիսի 14-ի 968 L որոշման փաստաթված երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական աջակցության 2023 թվականի ծրագրերի 23 թվականի 3-րդ եռամսյակի բյուջեն համալրել լրացուցիչ ֆինանսական միջոցներով։ Ծրագրի շրջանակներում 23 թվականի համար հաստատված բյուջեն կազմում էր 1 միլիարդ 291 միլիոն դրամ, որը համամասնորեն բաշխվել էր ըստ եռամսյակների։ Սակայն ծրագիրը գրանցում է բարձր դիմելություն եւ այս տարվա երկրորդ եռամսյակում կառավարության որոշմամբ ծրագրին հատկացվեց լրացուցիչ 300 միլիոն դրամ։ 23 թվականի օգոստոսի 18-ի դրությամբ ծրագրի շրջանակներում աջակցություն է ստացել 1685 շահառու տանիք, որից 236-ը միանվագ դրամական աջակցության ծրագրով, 222 միլիոն դրամ, 494-ը կանխավճարի ապահովագրական ծրագրով 23 միլիոն դրամ եւ ամենապահանջված ուրեմն ծրագիրը երրորդ ծրագիրն է 955 շահառու երեխայի ծննդյան աջակցության ծրագրով գումարը կազմել է 983 միլիոն դրամ։ Ընդհանուր առմամբ այս պայմանությամբ 23 թվականին միայն վճարվել է 1 միլիարդ 229.28 միլիոն դրամ։ Ընդ որում մեծացել է երեխայի ծննդյան աջակցության ծրագրից երկրորդ անգամ օգտվողների շահառուների թիվը, դառնալով 236 եւ 30 տարին չլրացած երրորդ եւ հաջորդ երեխա ունեցող շահառուների թիվը 85 ընտանիք, որի դեպքում աջակցության չափը հիշեցնեմ կազմում էր 4 միլիոն դրամ։ Հաշվի առնելով ծրագրի համար դիմողների թվի աննախադեպ աճը, ինչպես նաև 22 թվականի եւ ներկայիս փաստացի ցուցանիշների հիման վրա կատարված կանխատեսումները 23 թվականի երրորդ եռամսյակի համար կպահանջվի եւս 450 միլիոն դրամ, շուրջ 600 ընտանիքի ուրեմն վճարումները կատարելու համար։ Ծրագրի մեկնարկից 20 թվականի հուլիսի 1-ից մինչ օրս աջակցություն է ստացել 7137 ընտանիք, փոխանցված ընդհանուր դրամական միջոցները կազմում են 4 միլիարդ 928 միլիոն դրամ, ընդ որում 21 թվականին աջակցություն է ստացել 1949 շահառու, 22 թվականին 3088 եւ այս տարի կանխատեսվում է, որ նրանց թիվը կլինի շուրջ 3500 եւ հատկացվելի գումարը միայն 23-ի համար ավելի քան 2.5 միլիարդ դրամ։ Աջակցություն ստացած շահառուների թվի կտրուկ աճը պայմանված է ծրագրի վերաբերյալ ակտիվ իրազեկման աշխատանքներով եւ պոտենցիալ շահառուների շրջանում մեծ հետաքրությամբ, ինչը նշանակում է, որ ծրագրերը ուղղակիորեն դրական ազդեցություն են ունենում ընտանիքների վերարտադրողական վարքագծի վրա։ Ծրագրի դիմելության ներկայիս բարձր տեմպը պահպանվելու դեպքում 23 թվականի ընթացքում բացի առաջարկող համալրումից անհրաժեշտ կլինի ծրագրին հատկացնել լրացուցիչ միջոցներ նաեւ 4-րդ եռամսյակում։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, մենք այս ծրագիրը, ինչպես ասվեց, 2020 թվականին ենք ընդունել եւ ծրագրի նպատակը երիտասարդ եւ երեխա ունեցող ընտանիքներին բնակարանի ձեռքբերման հարցում աջակցելն է եւ այս որոշումը ինչ ենք մենք կայացնում մի պարզ պատճառով, երբ որ մենք նախատեսում ենք, թե տարվա ընթացքում ինչքան ընտանիք կօգտվի, և ի սկզբանե ընդհակառակը նախատեսված միջոցները դեռ չեն էլ ծախսվում, հիմա ուրախությամբ պետք է արձանագրել, որ նախատեսված միջոցները չեն հերիքում, այսինքն ավելի շատ ընտանիքներ են դիմում ծրագրից օգտվելու համար, քան կառավարությունը նախատեսել էր։ Դա նշանակում է, որ ավելի շատ ընտանիքներ են բնակարան ձեռք բերում, ավելի շատ ընտանիքներ են երեխա ունենում, եւ ես էլի ուզում եմ առիթից օգտվել, որպեսզի մենք եւս մեկ անգամ իրազեկենք այս ծրագրի մանրամասների մասին, որտեղ պետք է ես էլ խոստովանեմ, նախարարի տեղակալը գիտի, քանի անգամ եմ տեղեկանք ուզել, հետո հարցրել, զանգել, հարցրել, ես ինչ անշանակում են, ինչ անշանակում, դրա համար արժի, որ այդ նույն վարժությունը նաև հրապարակային կրկնենք։ Իմիջայլոց, հարգելի գործընկերներ, իրազեկման առումով ուզում եմ մի բավականին, կարծում եմ, լավ լուր հայտնել, որովհետև որը ես իմացել եմ որպես բջջային կապի բաժանորդ, երբ որ իմ հեռախոսին եկել է SMS հաղորդագրություն, որ կառավարության աջակցության ծրագրերի մասին տեղեկանալու համար կարող եք ներբեռնել իրազեկում ծրագիրը, ես իհարկե ներբեռնել եմ, իհարկե տեխնիկական խնդիրներ առաջացան, եւ նաեւ
da arriter vorpezi menk et hartsa nuinpes karkhavorenk ev hima yes anntat et ծանուցումները ստանում եմ եւ նաեւ իհարկե ենթադրում եմ որ բոլորին բոլոր բաժանորդներին այդ հաղորդագրությունը կգնա բայց մեր քաղաքացիներին հորդորում եմ չանտեսել որովհետեւ ես ինքս բավականին նայել եմ թե ինչ կա ինչա պարունակում ծրագիրը եւ պետք է ասեմ որ բավականին օգտակար է հիմա որպեսզի ավելի պարզ լինի, մենք այստեղ երեք ծրագիր կոմպոնենտ ունենք, մեկը միանավակ դրամական աջակցություն։ Սա որ դեպքերում եւ ում է տրվում այս միանավակ դրամական աջակցությունը։ Պարոն վարչապետ, առաջի ծրագիրը վերաբերում է մարզերում հիպոթեկային եղան հիպոթեկով բնակարան ձեռբերելու կամ տուն կառուցելուն, սա այն դեպքն է, երբ ներողություն եմ խնդրում, մարզերում առաջի կոմպոնենտը միայն մարզերի մասին է։ Առաջի կոմպոնենտը վերաբերում է միայն մարզում բնակարան ձեռբերելուն կամ տուն կառուցելուն, այստեղ գլխավոր պայմանը երկու անչափահաս երեխա ունենալն է, այս դեպքում պետությունը աջակցություն է ցուցաբերում կանխավճարի վճարման մեջ, այսինքն աջակցության չափը ներողություն եմ խնդրում, այսինքն ընտանիքը, որը բնակարան ձեռքբերելու գործընթացը սկսելու պահին պետք է ունենա երկու անչափահաս երեխա, այսինքն ցանկացած ընտանիք, որը բնակվում է մարզում եւ բնակարան ձեռքբերում մարզում եւ ունի երկու անչափահաս ընտանիք, երեխա կարող է օգտվել ծրագրից, ցանկացած ընտանիք։ Այո, իդեպ լրացնեմ, որ պարտադիր չի, որ այդ ընտանիքը բնակվի մարզում, այսինքն Երևանի բնակիչը կարող է ձեռք բերել մարզում բնակարան եւ օգտվի նույնպես։ Այսինքն բնակարանի գտնվելու վայրն է ավելի սկզբունքային, քան ընտանիքի գտնվելու վայրը։ Շատ լավ։ Երկու անչափահաս երեխա ունեցող ընտանիքը, երբ ձեռք բերի բնակարան, ապա կանխավճարը, որը պետք է կատարվի բանկին, հիպոթեկի կանխավճար 30% է, որպես կանոն 5% ուրեմն կվճարի պետությունը, մինչև 5% ոչ ավել քան 1 միլիոն դրամ, որին ավելանում է երրորդ եւ հաջորդ երեխայի, յուրաքանչյուր երեխայի դեպքում եւս 5%, բայց ոչ ավել քան 5 միլիոն դրամ, այսինքն եթե ունի 2 երեխա եւ այդ դեպքում մասնակցությունը 1 միլիոն է պետության։ Գներեք, երկու երեխա ունի, գնաց հիպոթեկային վարկ ձևակերպելու, ինքը դիմում է, նախ այդ ընթացքում բանկը ինքը ազդակա տալիս, թե շահառուն ինքը պետք է դիմի։ Բանկը հիպոթեկային ուրեմն գործարքն ընդունելուց, այսինքն դիմումն ընդունելուց, մենք ունենք բանկի հետ համագործակցության պայմանագիր, այդտեղ եթե համապատասխում է պայմաններին, շատ դեպքերում բանկն է տեղեկացնում, որ այսպիսի հնարավորություն դուք ունեք արդեն։ Այս միջոցով կարելի է կարգավորել, այսինքն էլի իհարկե թվայնացումով մոդուլի ձևով, եթե ազդակ կա, որ ընտանիքը մարզում տուն է առնում եւ ունի երկու անչափահաս երեխա, պետք է ինչ-որ ազդակ լինի, որ մարդը շահառու է, որ եթե նույնիսկ ինքը չգիտի, այսինքն մենք այդ ազդակը իրեն տանք, որ այսպիսի աջակցության ծրագրից կարող եք օգտվել։ Սա լուծու կարելի է, չէ՞, պարոն Գասսենց հարցելուց։ Պարոն վարչապետ, այդտեղ միակ խնդիրը լինելու է ինֆորմացիան, որ բանկը դրա մասին տեղեկացված լինի, այսինքն ընտանիքի կազմի վերաբերյալ ինֆորմացիան հասու լինի, փաթեթի մեջ պարտադիր չի նշվում, հա, այդ փաթեթի մեջ կնշվի, չէ, նկատի ունեմ, օրինակ դուք գալիս եք դիմում եք, այդ դեպքում ինքը բնակչության ռեգիստրից կամ այլ տիպի ռեգիստրներից պիտի միանգամից տեղեկատվություն ստանա, որ դուք ունեք ենթադրենք երկու անչափահաս երեխա, որ իր ամոթ դրոշակ կբարձրացնի, որ ինքը առաջարկի այդ պրոդուկտը։ Ան նկատի ունեմ, սովորական ընթացակարգով երեխաների ընտանիքի կազմի մասին ինֆորմացիա չեն վերցնում։ Չգիտեմ, պետք է մի հատ նայել, էլի։ Շատ լավ։ Հիմա սրանից հետո բնակարանը ձեռք բերեց եւ երրորդ երեխան ծնվեց, այս դեպքում ինչա տեղում։ Երրորդ երեխան ծնվելու դեպքում արդեն կարող է օգտվել երրորդ ծրագրով, երրորդ ծրագրից, այս դեպքում երրորդ երեխան ծնվելու ժամանակ մենք կուղենք վարկի մայր գումարի մարմանը, այս դեպքում 50% մայր գումարի մնացորդի 50%-ի չափով, բայց ոչ ավել քան 2 միլիոն դրամ, եւ եթե գույքը գտնում է Երևանում, ապա 25% ոչ ավել քան 2 միլիոն դրամ։
Շատ լավ, եւ գումարած երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ամիս 50,000 դրամն էլ կստանա ընտանիքը, եւ գումարած երրորդ երեխայի ծնվելու դեպքում միանվագ գումարն էլ կստանա ընտանիքը, եւ գումարած մայրը կստանա երեխայի միջև 2 տարեկանի խնամքի համար նախատեսված նպաստը, եթե աշխատող է ավելի շատ, եթե չաշխատող է մի քիչ ավելի պակաս, բայց եթե աշխատող է եւ մարզի բնակիչ է, ավելի շատ, եւ կարծեմ նաեւ կարգավորում արեցինք, որ կապ չունի աշխատող է թե չաշխատող է, մենք համատարած բոլորին տալիս ենք արդեն կարծացած քաղաքաբնակ չաշխատողների նույնպես, այո, արդեն բարձրացված դրույքը, այն նախնականի նկատմամբ բարձրացված դրույքաչափով, եւ երկրորդ կոմպոնենտը հասկանալու համար կանխավճարի ապահովագրություն, այստեղ ինչ ենք անում, ես էլ շատ բարդ բանա, որ կարողանանք լավ ներկայացնել եւ մենք էլ լավ հասկանալ։ Պարոն վարչապետ, նախորդ թեմային վերադառնալով մի փոքր բան, ուրեմն նշում անեմ, ուրեմն 236 ընտանիք ենք ունեցել այս տարի, ովքեր երկրորդ անգամ են ընդունվել, օգտվել ծրագրից, սա ինչ է նշանակում, որ օրինակ 22 թվականին ունեցել են երեխա եւ ունեցել են հիպոթեք, մենք ուղղել ենք մայր գումարի մարմանը որոշակի գումար, եւ 23 թվականին այդ նույն ընտանիքը ունեցել է եւս մեկ երեխա, որը նույնպես թույլ է տալիս ծրագիրը մայր գումարին ուրեմն աջակցություն ցուցաբերել վճարման տեսքով։ Կներեք, ես ինչ որ բան բաց թողեցի, լավ չհասկացա էլի թե որ դեպքում, եթե կարելի է, ուրեմն խոսքը վերաբերում է երրորդ ծրագրին, եթե 22 թվականին ընտանիք ունեցել է երեխա, եւ երրորդը թե էական չի, չէ, երրորդ ծրագրի մասին եմ հիմա, չէ, բայց երրորդ երեխան թե, չէ, չէ, էական չի, ենթադրենք ծնվել է առաջին երեխան, եւ մենք աջակցություն ենք տրամադրել մայր գումարին մարում կատարելու միջոցով, եւ 23 թվականին այդ նույն ընտանիքը ունեցել է երկրորդ երեխան կամ զույգ եւ այլն, ապա այս դեպքում այդ նույն ընտանիքը նույն հիպոթեքի շրջանակում եւս մեկ անգամ կօգտվի այդ ծրագրից, եւ այդ ընտանիքը 24 տվին էլ ունենա էլի կօգտվի, չէ, հա, չէ, իսկ իրոք մենք առանց բանի համապատասխանում ունենք դրած, թե չէ, 2023 թվականի ծրագրերն են սրանք, այսինքն այս տարի կդադարի առաջի երկու կոմպոնենտով ծրագիրը, բայց մենք ժողովրդագրության ռազմավարության ներքո ունենք ավելի քան 170 ծրագիր եւ միջոցառում, որտեղ բնակարանային աջակցության եւ մաչելության բազմաթիվ միջոցառումներ եւ ծրագրեր ունեն, որոնք ավելի կլավարկեն եւ ավելի, ուրեմն, արդյունավետ կդարձնեն ու թիրախային կդարձնեն մեր ծրագրերը։ Ուղղակի սենց անենք, էլի նենց չանենք, որ ծրագիրը միջև մենք էլ հանրությունն էլ սկսում ենք կամաց-կամաց հասկանալ, այդ ծրագիրը ավարտվում է, մի հատ նոր ավելի բարդ ծրագիր է, որ եւս 2 տարի պետք է սկսենք հասկանալ։ Ամեն դեպքում, եթե ավելի լավ է, այսինքն կարելի է ինչ որ ձևով ժառանգականությունը ապահովել, որ անուններ չփոխել եւ այլն, որպեսզի մեխանիզմը նորմալ է, հազիվ սկսելա աշխատել, նորմալ շարունակի աշխատել։ Ուրեմն վերադառնալով կանխավճարի ապահովագրության ծրագրին, ապա ծրագիրը բավականին պարզ, ուրեմն, բովանդակություն ունի, բովանդակությունը կայանում է հետեւյալում. եթե ընտանիքը ցանկանում է ձեռք բերել բնակարան եւ ունի առնվազն 1 անչափահաս երեխա, տվյալ դեպքում արդեն 1, այս դեպքում բնակարանը կարող է գտնվել եւ Երևանում եւ մարզում, այս դեպքում ուրեմն բանկը բնականաբար պահանջելու է 30% կանխավճար, սակայն ընտանիքը կարող է չունենալ այդ 30%-ը, օրինակի վրա բերելով, եթե բնակարանի արժեքը 30 միլիոն դրամ է, ապա 9 միլիոն կանխավճարը պետք է լինի, եւ ենթադրենք ունի ընտանիքը ընդամենը 3 միլիոն դրամ, որը 10%-ն է կազմում, ապա 6 միլիոնը վերջինս կարող է ապահովագրել դրա ռիսկը, եւ ապահովագրականը այդ 6 միլիոնի հետևանքով, եթե վարկի հետ կապված խնդիրներ առաջանան, ապա այդ ռիսկը կկրի ապահովագրականը ապահովագրական հատուցում բանկին տալու միջոցով, եւ սրա հետ կապված ուրեմն ապահովագրավճար կա, որը որպես կանոն 3% է կազմում ապահովագրվող գումարի տարեկան,
Դրա 90%-ը վճարում է պետությունը, այսինքն 180.000 դեպքում մեր օրինակի վրա 90%-ը 162.000-ը վճարում է պետությունը եւ 18.000 դրամ արդեն կվճարի ընտանիքը։ Շատ լավ, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ես շարունակելով բնակարանային թեման ուզում եմ ասել, որ Սյունիքի մարզ կատարած այդ ընթացքում առիթ ունեցա սեփական աչքերով տեսնել մեր ընդունած ծրագրով 16 միլիոն դրամի ծրագրով սահմանամերձ բնակավայրերում կառուցվող բնակարան, եւ ընդ որում հետաքրքիր էր, որ այդ բնակարանը ծրագրում չկար մեր, ես ուղղակի պատահական հարցրի, բայց այնտեղ ինչ է կառուցում, այդ մարդը ասեց կառավարության ծրագրով տուն ենք կառուցում, եւ դա շատ հաճելի էր, բայց այնտեղ նաեւ բարձրացրեցին հարցեր մարդիկ, մասնավորապես խոսքը երկրորդ գրավի մասին էր, բայց մենք միշտ մինչ Քարաշեն գյուղը լքելուց կարճանց նախարարը ինձ գրեց, որ նախորդ կառավարության նիստում այդ երկրորդ գրավի պայմանը մենք հանել ենք, հաստատում ենք այդ տեղեկատվությունը, այո, ամսի 27-ին նիստում, ուղղակի բովանդական, եթե թույլ կտաք երկու բառ ասեմ, որ ավելի պարզ լինի, նախորդ կանոնակարգերով ըստ էության ռիսկը, որ եթե մարդը գումարը վերցնում էր հիպոտեկով եւ նպատակային չէր ծախսում, այսինքն վերցնում էր տուն կառուցելու համար, բայց անում էր այլ բան, կամ մարդը օրինակ մահանում էր, այդ ռիսկը մնում էր վարկատուի վրա։ Այդ պայմաններում բանկերը որոշել էին որոշակի դեպքերում ուզել երկրորդ գրավ։ Հիմա մենք կառավարության որոշմամբ ամսի 27-ի, հուլիսի 27-ի որոշում կայացրեցինք, որ այդ ռիսկը կառավարությունը վերցնում է իր վրա նպատակային օգտագործման, որի պարագայում բանկերը երկրորդ գրավի պահանջը հանում են։ Հիմա այս պայդրությամբ տեխնիկական լուծումներն են տալիս, բանկը որ արդեն տվել է այդ IT լուծումները, բանկեր կան, որ ընթացքում են, ուրեմն երկրորդ գրավի հարց չի առաջանա։ Շատ լավ, կարծում եմ շատ կարևոր ծրագիր է, այստեղ հաջորդ խնդիրը, որը կա, ես կարծում եմ նաև հատկապես այդ որոշումից հետո մոնիտորինգի հարցում մենք մարզպետի աշխատակազմերի պոտենցիալը պետք է ավելի շատ օգտագործել, որովհետև արդեն մի քանի խորհրդակցությունների մարզային այցելությունների ընթացքում ես տեսնում եմ, որ տեղեկատվության որոշակի կտրվածություն կա մարզպետարանների եւ նախարարությունների միջեւ, որովհետեւ բայց կարծում եմ, որ պետք է այդ տեղեկատվությունը շատ արագ փոխանցվի, այսինքն մարզից շահառուները, շահառուն հաստատվեց, տեղեկատվությունը թող փոխանցվի մարզպետարան, հետո նաև համայնքներ, որպեսզի նաև տեղում գտնվող մարդիկ հնարավորություն ունենան հետևել տեղում այդ աշխատանքը իրականացվում է, թե չի իրականացվում, եւ իրենք էլ արձագանք ունելան դեպքում նախարարությանը, կառավարությանը արձագանք են, որ այս ծրագիրը ինչ որ ձևով, այսինքն տեղեկատվություն տան ընթացքի մասին, սա կարող ենք չէ ապահովել։ Պարոն վարչապետ, տեղեկացնեմ, որ մենք այդ իրազեկման, ուրեմն տրամաբանության մեջ արդեն սկսել ենք աշխատանքները տետատետ շփվելու ֆորմատով, եւ երեք մեր աշխատակիցը Սյունիքի մարզում, ուրեմն միասնական սոցիալական Գորիսի միասնական սոցիալական ծառայության, ուրեմն հարկի ներքո, ուրեմն շահառուները, պոտենցիալ շահառուները բազմաթիվ եկել են եւ իրենց հարցերով ստացել են խորհրդատվություն, այսինքն մենք այս արշավը շարունակելու ենք մնացած 4 սահմանամերձ մարզերում եւս, և տեղում արդեն թե շահառուները, թե համայնքները կստանան իրենց հարցերի պատասխանները, կուղորթենք և կօգնենք մնացած հարցերում։ Շատ լավ, էլի կրկին արձանագրելու համար ծրագրի բովանդակությունը, որպեսզի արձանագրենք, որ բոլորս բոլոր նրբությունները ճիշտ ենք հասկանում, քաղաքացին բնակարանը կառուցում սահմանամերձ բնակավայրում, ավելի ճիշտ, այո, բնակավայրում ցանկանդ որում հայտնի է, չէ՞, բնակավայրերի։ Քանի այդպիսի բնակավայր ունենք։ Ուրեմն կառավարության 2014 թվականի 1444 որոշման թիվ 1 հավելվածում նշված են սահմանամերձ բնակավայրերի ցանկը։ Դրանք 82-ն են, որից 2-ը քաղաք է, հիշեցնեմ, որ ծրագիրը վերաբերում է միայն գյուղական բնակավայրերին, այսինքն 80 բնակավայրի մասին է խոսքը, եւ շահառու կարող է դառնալ
կկագում գրանցված զույգը, այսինքն կին ամուսին, ովքեր ամուսնությունը գրանցել են, անկախ նրանից, թե քանի երեխա ունեն եւ անկախ տարիքից։ Շատ լավ։ Այսինքն մարդը, իսկ մենք պայման ենք դնում, որ ինքը պետք է հողամաս ունենա սեփական պարտադիր, հա, այդ տարածքում։ Այո, պետք է ձեռք բերի կամ ունենա սեփականության իրավունքով հողամաս, պետք է ունենա արդից օգտվելով նաև պայմանները քաղաքացիներին, ուրեմն ներկայացնենք, պետք է ունենա հողամաս, պետք է ունենա նախագիծ շինարարության եւ ունենա համայնքից տրված շինթույլտվություն։ Այս դեպքում արդեն կարող է դիմել, ուրեմն համագործակցող բանկ եւ սկսել գործընթացը։ Իդեպ նշեմ, որ նախագծերի մասով պատրաստի տիպային նախագծեր մեր քաղաքաշինության կոմիտեի պաշտոնական կայքերում բազմաթիվ նախագծեր կան, որոնք նաեւ այդ գումարի 16 միլիոնի շրջանակում նույնիսկ եւ մակերեսով հնարավոր է գտնել իրենց հարմար, ուրեմն նախագիծը եւ դրանով շարժվել առաջ առանց նախագծային, ուրեմն, ծախսեր կատարելու։ Պարոն Ղուլարյան, ունեք հենց 16 միլիոնանոց նախագծեր ունեք։ Պարոն վարչապետ, կատալոգներում կան 18-16-ը, հիմա մենք վերամշակում ենք, որպեսզի համապատասխանեցնենք ծրագրին, բայց 18-20 միլիոն արժեքով կան նախագծեր կատալոգներում։ Շատ լավ, այս ծրագրի համար կարծում եմ արժի 1-2 միլիոն անում ենք այդպիսի աշխատանքներ, որպես ճշգրիտ 16 միլիոնով հնարավոր լինի։ Չնայած ես ասեմ ձեզ, այստեղում մարդկանց հետ խոսեցի եւ իրենք ասում են, որ 16 միլիոնով կարելի է նորմալ երկու ննջարան, մեկ ճաշասենյակ, խոհանոց, սանհանգույց, այդպիսի բնակարան կարելի է կառուցել։